Խաղաղություն ձեզ սիրելիներ, Ղուկասի ավետարանի մեջ հետևյալն է գրված. Ծածուկ ոչինչ չկա, որ չհայտնվի, ոչ էլ գաղտնի բան, որ չիմացվի և իհայտ չգա. Այսուհետև զգուշ եղեք, թե ինչպես եք դուք լսում, որովհետև ով որ ունի, նրան կտրվի, իսկ ով որ չունի, և այն ինչ որ նա կարծում է, թե ունի, կվերցվի նրանից. Այո, ծածուկ որևէ բան չկա, որ չհայտնվի այս կյանքում. Մենք չենք կարող որևէ բան անել և ասել, որ հուր հավիտյան ծածուկ է մնալու։ Տիրոջ առաջինն է հայտնվում մեր արածը։ Եվ մենք պիտի զգուշ լինենք, թե ինչ ենք լսում, որովհետև մեր լսելիքից է կախված նաև մեր անելիքները։ Ինչպես որ լսում ենք, այդպես էլ վերարտադրում ենք մեր գործերի մեջ։ Ինչ ենք մենք լսում այսօր, մեր ականջը ուր է ուղված, սիրելիներ։ Այսօրվա ընթերցումը մեզ գալիս է հիշեցնելու, որ ուշադիր լինենք։ Մենք ավելի շատ տիրոջ խոստ ենք լսում, տիրոջ քարոզներն ենք լսում, ավելի շատ ավետարանի ձայնն ենք լսում, թե փողոցի ձայնն ենք լսում, հեռուստատեսության ձայնն ենք լսում, սերիալների ձայներ ենք լսում, ինչ-որ անհասկանալի երգերի ձայներ ենք լսում, ինչ ենք մենք լսում, ըստ այդմ էլ մենք կգործենք այս կյանքում։ Եվ մի դժգոհեք, եթե ձեր գործը չհամապատասխանի քրիստոնյական ձեր հայացքներին, որովհետև ինչ լսում ենք, այն էլ անում ենք, լսենք տիրոջ խոսքը, մոտ պահենք մեզ տիրոջ ձայնը և մեր գործերը տիրոջ կամքով պիտի լինեն։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։